Ամուսար է խնդիրը։ Մենք ինչ ենք ասում։ Ասում ենք, մեզ պետք է փաստ եւ փաստակ, որ դա Սևանը, Սևանի համար վտանգներ այդտեղ չկա։ Ասում են, չկա, հավատացեք մեր խոսքին։ Հավատացեք մեր փաստաթղթերին, միջալոց քնչական կոմիտեի քրեական գործը հարուցված, բնապահպանական շրջական միջավայրի վրա ազդեցության գնահատականում հետ համատեքստում փաստեր թացնելու վերաբերյալ։ Ամուսարը չի պատկանե Ջերմուկի ժողովրդին։ Ամուսարը պատկանե գ ցանկացած հայի, ով որ կհամարե, որ Ամուսարը Իրանն է եւ Հայաստանի բնությունն ու լեռնաշխարհն Իրանն է։ Եվ դիք կնշանակե, որ մենք, որպես Հայաստանի համար սրդացավ մարդիկ, պետք է թողնանք մեր գործը, մեր ընտանիքը, մեր աշխատանքը եւ պետք է բոլորով երտանք Ամուսար, որպեսզի շարունակենք շրջափակած պահել Ամուսարի տարածքը, եւ Նիկոլին բացատրենք, որ Ամուսարը չի պատկանում ջերմուկցուն, Ամուսարը չի պատկանում Գորհայկի ժողովրդին, այլ Ամուսարը պատկանել է բոլորիս։ Այսօրվա մեր հավաքը 1.5 տարի առաջ տեղի ունեցած հեղափոխության տրամաբանական շարունակությունն է։ Եկեք ամրագրենք դա ծափահարություններով։ Մեր հեղափոխության գրավականներից մեկը, մեծ գրավականներից մեկը եղել է նաև Ամուսարի հանքի փակումը։ Այդպես է թե ոչ։ Մենք ենք Տերը մեր երկրի։ Մենք ենք Տերը մեր երկրի։ Ամուսարն առանց հանքի։ Ամուսարն առանց հանքի։ Հիմա գոռում եմ Ամուսար, դուք գոռում եք միայն Սար։ Ամուսար։ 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 Հանքարդյունաբերությունը չպետք է շարունակել հանրապետությունում, եւ նախկինում է այնպիսի հանքարդյունաբերություն, որը վնասում է բնապահպանությանը եւ մեր ժողովրդի առողջությանը, պետք է բերվեն միջազգային ստանդարտների։ Իսկ այնպիսի հանքարդյունաբերությունը, որը հատուկ է թեր զարգացած երկրների, այսինքն իրենք ընդամենը հումքի բազա են ծառայում զարգացած երկրների համար, այս դեպքում այդպես է, պետք է դադարեցնել եւ այլևս չպետք է սպասարկել զարգացած երկրների շահերը։ Պայքարելու ենք մինչև վերջ։ Հանքը չի պետք աշխատի ու վերջ, որովհետեւ դա մահ է, հանդարտ մահ է։ Ոսկի են տալի, ջուր ունենան խմելու։ Այսինքն մենք հիմա մեր ջուրը տանք ոսկի վեգալենք, որ տանք ուրիշից է ջուր վեգալենք խմենք։ Տարեկան 10000 տոննա մենակ փայտուցիկ նյութ պետք է օգտագործեն։ Ուրիշ ոչի բան, որ երկրում կա առողջարանային քաղաք, որ կողքը լինի հանքարդյունաբերություն։ Որտե՞ղ կա։ Միա տասեք աշխարհում։ Որ մեկը գա փոշին շնչելով հանգստանավ։ Փոշի, փոշի, նա կմնա Երևանում, ընդեղ իրաց ծուխը կշնչեն էլի։ Ընդամենը 700 աշխատատեղի զրույց կա, բայց իրանք անաշխատ տունակ են թողնելու, ես իմ քանի հազար ընտանիքի ու քանի հազար մարդու։ Որովհետև հյուրանոցները, որ ուրիշ չեկավ, հանգստացող չեկավ, այդքան ժողովրդը որտե՞ղ պետք է աշխատեն։ Եվ այո, Ամուսարի շուրջ ստեղծված վիճակը որոշակի նեգատիվ ֆոն է ստեղծում, բայց ես ասում եմ, որ Սևանի հարցը Ղարաբաղի հարցի նման հարց է։ Չի կարելի ուղղակի փակ աչքերով գնալ այդտեղ։ Եվ ես ասում եմ, երբ որ կլինի հիմնավորում, որ դա անվտանգ է Սևանի եւ Ջերմուկի ջրային համակարգի վրա, այո, այդ նախագիծը կաշխատի։ Եթե պարզվի, որ վտանգ կա Սևանի համար եւ ջրային համակարգի վրա, ի հեճուկս որևէ բանի ես որպես վարչապետ թույլ չեմ կարող տալ, որ դա աշխատի։